Օրվա լրահոսում անցուդարձ անելու ժամն է կենտրոնի եթերում մամուլի ու սոցցանցի թոփ թեմաներն են ապրիլի 1-ի ուշագրավ լուրերը։ Բարի երեկո։ Հայաստանը նախընտրեց ԵՄ-ի հերադիտակներն ու տեսախցիկները հապկռազմական օգնությունից։ Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում միջազգայնագետ Գրիգոր Բալասանյանը վերլուծել է հնարավոր պատճառները, ինչու է Երևանը հրաժարվում հապկի աջակցությունից։ Ըստ նրա, կամ Հայաստանում կա մի երրորդ ուժ, որը չի թողնում, որ Հայաստանը դիմի հապկին, ինչն Ադրբեջանն օգտագործում է առաջխաղացումն ապահովելու համար, կամ էլ հայկական ու ադրբեջանական որոշ շրջանակներ ունեն պայմանավորվածություն, որ Հայաստանը չի դիմելու հապկին, ձգելով գործընթացը։ Նախորդին ժամը 22:50-ի սահմաններում հարավարևելյան սահմանագոտում ծայրահեղ ցածր տեսանելիության պայմաններում Հայաստանի զինված ուժերի զինծառայողների միջև թյուրիմացաբար տեղի է ունեցել փոխհրաձգություն։ Հնդացս կրակոցներ են հնչել նաև ադրբեջանական կողմից։ Միջադեպից հետո հայտնաբերվել է ժամկետային զինծառայող Հրաչյա Արայի Սարուխանյանի մարմինը հրազենային մահացու վնասվածքով։ Եվս մեկ զինծառայող վիրավորվել է, կյանքին վտանգ չի սպառնում։ Ադրբեջանցիները դարձյալ կրակի տակ են առել Արցախի բնակավայրերը։ Նախիջևանի գյուղի հատվածում թշնամական ուժերը կրակել են այգում աշխատող քաղաքացիների ուղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Ռուբեն Վարդենյանը շաբաթը 1 օր պատասխանելու է սոցիալական ցանցում իրեն ուղված հարցերից 3-ին։ Դա ըստ Արցախի նախկին պետնախարարի կոգնի ճիշտ գնահատել իրավիճակը։ Տեսանյութում Վարդենյանը համախմբման կոչ է արել։ Մեր կողքի հարևան պետությունը պետք է զգա, որ բոլորը, ով ապրում է Արցախում, պատրաստ են պաշտպանելու իրենց հայրենիքը, պատրաստ են մինչև վերջ գնալու, որ մենք ունենանք մեր անկախությունը, պատրաստ են ներքում ունենալով տարբեր խնդիրներ, տարբեր հարցեր, տարբեր հարաբերություններ համախմբել դրսի թշնամու դեմ։ Թեհրանն անընդհատ հայտարարում է, որ հարգում է հարևանների սահմանները։ Իրանագետ Արտյոմ Տոնոյանն է պատասխանել հարցին, թե ինչ կարմիր գծեր պետք է խախտի Ադրբեջանը, որ Իրանն անմիջական ներգրավվածություն ցուցաբերի։ Իրանն արդեն իսկ ներգրավված է եւ կարծեմ այդ մասին նաեւ եղել է պաշտոնական հայտարարություն Հայաստանի Հանրապետությունում արտաքին գործերի նախարարության աշխատակիցներից մեկի կողմից, որ ժամանակին անցած տարվա սեպտեմբերին կանխավել է նաև Իրանի ջանքերով Հայաստանի դեմ սպասվող ագրեսիան և հետևաբար ոչ թե պիտի կարծում եմ հարցը ձևակերպել, թե երբ կներգրավի, այլ ֆիքսել, որ արդեն իսկ ներգրավված է և էական դեր է կատարում Հայաստանի դեմ նոր ագրեսիա թույլ չտալու հարցում Իրանը։ Թուրքիայում տղամարդը ջարդ է կազմակերպել ու ինքնասպան եղել։ Էլազախ նահանգում մահապատժի ենթարկված 6 մարդու դիե հայտնաբերվել, նշվում է, որ տղամարդը հրազենով սպանելով իր ընտանիքի անդամներին ավելի ուշ նույն ատրճանակով ինքնասպան է եղել։ Կասկածյալը ուսուցիչ է եղել։ Ստամբուլում գնդակոծել են ընդդիմադիր լավ կուսակցության գրասենյակը։ Արձակված գնդակները դիպել են կուսակցության գրասենյակի շենքին և հարակից բիզնես կենտրոնին։ Գերմանիայի կանցլերը չի բացառել, որ Ուկրաինայի հակամարտությունը կարող է տևել մինչև 2027 թվականը։ Օլաֆ Շոլցի խոսքով հակամարտության շարունակությունը մարտահրավեր կլինի Գերմանիայի համար։ Ջո Բայդենը մերժել է Չարլզ III-ի թագադրմանը մասնակցելու հրավերը։ Առայժմ հայտնի չէ, թե ԱՄՆ բարձրաստիճան ներկայացուցիչներից ովքեր են ընտրվելու այդ արարողությանը մասնակցելու համար, բայց ենթադրվում է, որ ամուսնու փոխարեն կարող է մեկնել Ջիլ Բայդենը։ Արարողությանը ներկա կլինեն պետությունների ղեկավարներ ամբողջ աշխարից։ ԱՄՆ նախագահին մոտ կանգնած աղբյուրների հաղորդմամբ Բայդենի և Մեծ Բրիտանիայի թագավորի հարաբերությունները ամուր են, սակայն խորհրդարանի արտաքին գործերի կոմիտեի անդամ Բոբ Սիլին հայտարարել է, որ Սպիտակ տունը հիմար որոշում է կայացրել։ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենը հավակնում է ՆԱՏՕ-ի նոր գլխավոր քարտուղարի պաշտոնին։ Նրա ալիազորությունները Եվրահանձնաժողովի նախագահի պաշտոնում ավարտվում են հաջորդ տարի։ Յենս Ստոլտենբերգը պետք է պաշտոնը թողնի այս տարվա վերջին, նրա ժամկետը երկարացվել է Ուկրաինայում հակամարտության պատճառով։ Սպիտակ տունը մեծ ազդեցություն ունի ընտրության հարցում։ Բրիտանական աղբյուրները տեղեկացրել են, որ Լոնդոնն ամենայն հավանականությամբ վետո կդնի ֆոն դեր Լեյենի թեկնածության
վրա, ակնարկելով նրա գործունեությունը Գերմանիայի զինված ուժերի ղեկավարությունում։ Նախորդից համացանցում կադրեր են տարածվել, թե ինչպես է Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանը փախչում Վլադիմիր Վարդանյանին հարվածելուց հետո։ Ընդդիմադիր պատգամավորը ձերբակալված է։ Ինչ են գրել թերթերը ապրիլի 1-ին ուշագրավ լուրերը հենց հիմա։ Հրապարակը գրում է. Սյունիքի աղբյուրներից տեղեկացանք, որ 3 տեղ համայնքի ողջ ժամանային հատվածում ռուսական խաղաղապազորակազմի ներկայացուցիչների մասնակցությամբ բանակցություններ են ընթացել հայ-ադրբեջանական կողմերի ներկայացուցիչների միջև։ Սյունիքում է եղել նաև ԱԱՑ տնօրեն Արմեն Աբազյանը։ Փորձել են ադրբեջանցիներին համոզել փոքրինչ նահանջել նախորդ օրը գրաված դիրքերից, առնվազն մինչև բարեկամության արցանի հատվածը, որի շուրջը ըստ տեղեկությունների նախնական պայմանավորվածություններ են եղել, սակայն բանակցություններն անպտուղ են եղել և ադրբեջանական զինուժը շարունակ ում է խրամատավորվել տեղ համայնքից մի քանի մետր հեռավորության վրա գտնվող այգիներում։ Առհասարակ ադրբեջանցիները, ի տարբերություն հայերի, երբեք կամովին չեն հրաժարվել իրենց ձեռբերումներից։ Իդեպ, մեր աղբյուրներն ասում են, որ 3 անգամ ձեռնամարտ է եղել հայ և ադրբեջանցի զինծառայողների միջև։ Չնայած 2020 թվականից հետո տեղ համայնքի տարածքում հայ դիրքապահներ չեն տեղակայվել և ընդամենը 1 կամ 2 ռուսական խաղաղապահների հենակետ է այստեղ եղել։ Հրապարակը գրում է. Խորհրդարանում տեղի ունեցած 3-վա միջադեպի վերաբերյալ ԿՊՕ-ում մարտական են տրամադրված։ 3 ընդդիմադիրներին փոխանցել են, որ Վլադիմիր Վարդանյանին հարվածած Մհեր Սահակյանն անպատիժ չի մնալու և լավ կլինի մանդատից հրաժարվի։ Միջադեպից հետո Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը շտապել է ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանի աշխատասենյակ, քանի որ անցած օրերին արժանախագահը Գերմանիայում էր և ըստ հրամանի պետք է դեռ վերադարձած չլիներ։ Սակայն պարզվել է, որ նա վերադարձել է մեկ օր շուտ, ինչի մասին ընդդիմադիրները տեղյակ չեն եղել։ Ուստի փորձել են Ռուբինյանի հետ բանակցելով հարթել միջադեպը, առաջարկելով, որ իրավապահներին չդիմեն։ Սակայն Մինասյանը դեռ Ռուբինյանի աշխատասենյակում է եղել, երբ Անդրանիկ Քոչարյանի ահազանգով խորհրդարան են եկել ոստիկանները և ձերբակալել Մհեր Սահակյանին։ Իսկ գլխապատար ԱԺ ժամանած Ալեն Սիմոնյանը յուղը լցրել կրակի վրա, հոխորտալով, որ ներում չի լինելու։ Նրա ներկայությունից ոգևորված ոստիկաններն էլ փորձել են նվաստացնել Մհեր Սահակյանին, կրացրած տանելով ոստիկանություն։ Ժողովուրդը գրում է 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող խորհրդարանական իշխանական հանձնաժողովն ապրիլին հերթական նիստն է անելու։ Չի բացառվում գշնախքին պետ Օնի Գասպարյանին կրկին հրավիրեն հանձնաժողով։ Վերջինս մարտի 16-ին և մարտի 20-ին մասնակցել էր քննիչ հանձնաժողովի աշխատանքներին, ինչից հետո հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը դրվատանքի խոսքեր էր հնչեցրել նրա հասցեին, ափսոսանք էր հայտնել, որ Օնի Գասպարյանը գլխավոր շտաբի պետի պարտականություններին անցել է ավելի ուշ, քան պետք էր, այլապես զինված ուժերը բարեփոխումների մի մեծ ճանապարհ անցած կլինեին։ ԿՊԱ-ականներն Օնի Գասպարյանին որևէ քաղաքական հարց չէին տվել։ Փոխարենը բերանները ջուր առած 5 ժամ լսել էին Օնի Գասպարյանի ելույթը, իսկ արդեն հարցու պատասխանի ռեժիմի ժամանակ տվել էին որոշ հարցեր։ Պատերազմի հետ կապված ու մեղքներ, որ պարտվեցին այս կամ այն տարածքում եւ այլն։ Հավանաբար Օնի Գասպարյանի պատասխանները դուր են եկել ԿՊԱ-ականներին եւ որոշել են նորից նրան կանչել քննիչ հանձնաժողով լսել շարունակությունը։ Ժողովրդում կարդում ենք. Դատական համակարգը շունչը պահած, սպասում է ապրիլի 7-ին, որպեսզի այդ օրը ընտրեն ԲԴԽ անդամ։ Դատական համակարգում խոսակցություններ են արկա, որ եթե քաղաքական իշխանությունը դատավորներին ընտրություններից առաջ չհիշեցնի իրենց արած գործերը կամ անցյալը, ապա դատավորները առանց կաշկանդվածության ձայնը կտան Արշակ Վարդանյանին, իսկ եթե ոչ, ապա դատավորների առաջ իրենց անցյալը դնելով կընտրեն իշխանության ցանկալի թեկնածու Ռուբիկ Մխիթարյանին։ Նշենք, որ բարձրագույն դատական խորհրդի անդամ դառնալու համար վերակնիչ քրեական դատարանից առաջադրվել են միանգամից 2 թեկնածու, դատավոր Արշակ Վարդանյանը և իշխանության սրտի թեկնածու Ռուբիկ Մխիթարյանը։ Իհարկե, ԲԴԽ-ն ամեն ինչ անում է, որ անդամ դառնա իրենց սրտի թեկնածուն, իսկ դատական համակարգի զգալի մասը մյուս վերակնիչ քրեական դատարանի դատավոր Արշակ Վարդանյանի կողմն է, որը աչքի է ընկել իր համարձակ որոշումներով։ Ավստրիայում ալպյան սառցադաշտերը հալչում են ռեկորդային արագությամբ։ Միջին հաշվարկով ավստրիական 89 սառցադաշտերի երկարությունը կրճատվել է 28 մետր։ Նման արագությամբ սառցադաշտերի հալչելը նշանակում է վտանգի կարմիր մակարդակ։ Նախորդ տարի այդ ցուցանիշը եղել է 11 մետր։
Եղանակ, գիշերը շրջանների մեծ մասում կլինեն տեղումներ, լեռնային և նախալեռնային շրջաններում ձյուն կգա։ Ապրիլի 2-ի և 3-ի գիշերը 4-ին տեղումներ չեն լինի։ Ջերմաստիճանը գիշերը կնվազի 6 նիշ։ Օրվա անցուդարձն այսպիսին էր, խաղաղ երեկո եմ մաղթում, կհանդիպենք 3 շաբթի նույն ժամին կենտրոնի եթերում։